Եթերում իր աշխատանքն է շարունակում լրատվական թողարկումը ժամի գլխավոր իրադարձություններով։ ԱՅՈ-ի քարոզարշավն այսօրվանից ակտիվ փուլ է թևակոխել։ Արձակուրդում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր քարոզարշավը իրականացրել Սյունիքում, այցելելով Ագարակ, Մեղրիկ, Հաջերան և Կապան։ Փաշինյանը շեշտել է, որ գործող սահմանադրական դատարանը քոչարյանասերժական վերջին մնացորդն է Հայաստանում, այն չի ներկայացնում ժողովրդին և պետք է հեռանա։ Փաշինյանը կրկնել է նաև նախկինում հնչեցրած այն միտքը, թե ով համարձակվի կեղծել արժանապատիվ քաղաքացու ձայնը, ապա կկտրի կեղծողի ձեռքերը։ Փաշինյանը վերահաստատել է Հայաստանում ընտրություններ կեղծելու էջը փակված է։ Սելյանն աշխատանքային այցից անմիջապես հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը միանում է ԱՅՈ-ի մարզային քարոզարշավին։ Այն մեկնարկում է Հայաստանի ամենահարավից Սյունիքի մարզի Ագարակ քաղաքից։ Եվ այս համադրական դատարանը պետք է հեռանա, որովհետև ինքը քոչարյանասերժական Հաջորդ կանգառը արդեն Մեղրին էր, այստեղ վարչապետը ծավալուն ելույթ ունեցավ, քաղաքացիներին ներկայացնելով, թե իշխանությունները ինչու են նախաձեռնել հանրաքվեն։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում են բոլորին։ Այսօր մարդիկ կան, ասում են, վայ, երբ որ հարակվեն նշանակվեց, ասում են, իշխանությունը պատրաստվել է, պատրաստվում է կեղծիքների մեխանիզմների։ Ախր դուք ինչ եք հասկանում ընդհանրապես։ Ես հիշում եք Սերժ Սարգսյանի այդ բանավեճի այդ հայտնի ժամանակ, որ ասում է, դուք չեք հասկանում Հայաստանում ինչ է կատարվում, ինքն է ծիծաղում է։ Հիմա այդ բոլոր մարդիկ չեն հասկանում Հայաստանում ինչ է կատարվում։ Հայաստանում ընտրություններ կեղծելու էջը փակված է։ Ես ասել եմ, երկու ձեռներս կկտրեմ, թույլ չեմ տա Հայաստանու արժանապատիվ հպարտ քաղաքացու մի հատ ձայնը որևէ մեկը կեղծի, և այդ կեղծողի ձեռները առավել ևս կկտրեմ։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, և վեր չքննարկեք որևէ մեկը, որևէ մեկը։ Մարզային քարոզարշավին միացավ նաև Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, նա Քաջարանում ևս ելույթ ունեցավ։ Ինչքան մտածում եմ, իմ համար պարզ է դառնում, որ ոչի դեմքը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն է և երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Եթե սխալվում եմ, թող Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանն ասեն, Արամ ջան, սխալվում ես, մենք ոչ չենք, մենք ԱՅՈ ենք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակեց Մեղրիի ելույթը Քաջարանում, ևս հիմնավորեց, թե իշխանություններն ինչու են նախաձեռնել սահմանադրական փոփոխությունները հանրաքվեն։ Նա հայտարարեց, որ ներկայիս ՍԴ-7 դատավորները նախկին իշխանությունների կամակատարներն են եղել իրենց գործունեության ամբողջ ընթացքում։ Այն մարդիկ, որոնց մենք հիմա տուն ենք ուզում ուղարկենք, դուք այդ բոլոր մարդիկ հավասար պատասխանատու են Հայաստանում տեղի ունեցած բոլոր դժբախտությունների, կոռուպցիայի, ընտրակեղծիքների, ապօրինությունների, բեսպրիցելի համար, որովհետև այդ սահմանադրական դատարան, այդ սահմանադրական դատարանի 7 անդամները իշխանության կամակատար են եղել իրենց գործունեության ողջ ընթացքում։ Քարոզարշավը շարունակվեց Կապանում, վարչապետը ԱՅՈ-ի լոգոյի ընտրության ու դրան հաջորդող իրադարձություններին անդրադարձավ, պատահական չհամարելով հենց վերջնական տարբերակի ընտրությունը։ Հիշեցնենք, ԱՅՈ-ի լոգոն հրապարակվել էր երեկոյան Երևան թերթում սեպտեմբերի 21-ին։ Սա միստիկա է, որ մենք այսքան պատմությունների միջով անցնելով այդ հազարավոր լոգոներից ընտրել ենք 1991 թվականի սեպտեմբերի 21-ի լոգոն ԱՅՈ-ի համար։ Եվ այս միստիկայի մեջ չափազանցություն չկա, որովհետև այս հարակվեն նաև Հայաստանի ինքնիշխանության ու Հայաստանի ինքնիշխան քաղաքացու մասին է։
Ոչի կողմը թեև հրաժարվում է ակտիվ քարոշչությունից, սակայն խոստանում է, իշխանության կողմից կատարված բոլոր խախտումները արձանագրելու են, լինի օդում, ջրում թե ցամաքում։ Մասնարպես ոչի կողմի ներկայացուցիչ Ռուբեն Մելիքյանը պնդում է, որ արձակուրդում գտնվող Նիկոլ Փաշինյանն իրավունք չունի պետական ուղղաթիռով քարոզարշավի մեկնել։ Մելիքյանը նաև բարձրացնում է անհավասար մրցակցության հարցը, նշելով, որ իրենք օրինակ ուղղաթիռի հնարավորություն չունեն։ Սահմանադրական փոփոխություններին դեմ հանդես եկող ոչ քարոշչության կողմը հայտարարում է քարոշչության ընթացքում իշխանությունների կողմից թույլ տրվող խախտումների մասին։ Ոչ քարոշչության կողմի լիազոր ներկայացուցիչ Ռուբեն Մելիքյանը, ով Սերժ Սարգսյանի նախագահության օրոք արդարադատության փոխնախարար էր, իսկ այնուհետև Արցախի օմբուդսմեն, այսօր ազատության այդ զրույցում մանրամասնեց. Քաղաքացի Նիկոլ Փաշինյանը ԱՅՈ-ի քարոշչության համար օգտվում է ուղաթիռից, այնինչ ոչի ներկայացուցիչները զրկված են նման հնարավորությունից։ Ամեն օր են խնդիրներ նկատում, ամեն օր, հենց այսօր մենք հիմա լրացում ենք ժամը 11:34, հենց հիմա օրենքի խախտումը տեղի ունենում։ Օրինակ, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացի Նիկոլ Փաշինյանը օգտվելով ուղաթիռից քարոշչություն իրականացնելու հնարավորություն է ստացել, որը որ չունի օրինակ հակառակ կողմը։ Տեղյակ եք վստահ են, որ վարչապետին պետական պահպանության օրենքով անվտանգության այսպես երաշխիքներ են հասնում։ Պետք չէ շփոթել։ Ներողություն, պետք չէ շփոթել։ Անվտանգության երաշխիքները այո հասնում են վարչապետին եւ մենք չենք հայտարարում, որ դա չպետք է ունենա անվտանգություն։ Բայց դուք այ հենց նոր իրականացնում եք ԱՅՈ-ի կողմի հաստարկ, որը որ կարող է բերվել, որը ամենևին իրավաչափ չէ եւ խոսքը վերաբերվում է հետեւյալից. ուղղաթիռը որպես միջոց, հաստորեն քարոշչական ռեսուրս է դրանով քննարկվում եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Նիկոլ Փաշինյանը, ինչի եմ հատուկ ընդգծում քաղաքացի, որովհետեւ քարոշչություն իրականացնում է ոչ թե վարչապետը, այլ քաղաքացի Նիկոլ Փաշինյանը, ինչպես եւ մենք կարող ենք նստել եւ պետք է նստել, ճիշտ է, պետական, բայց ավտոմեքենա գնար հասներ 7 ժամ հետո ագարակ, այլ ոչ թե 1 ժամում հասներ ագարակ ուղաթիռով, այն դեպքում երբ մենք այդ հնարավորությունը չունենք, որովհետև մեզ ուղաթիռ չի կարող տրամադրվել եւ քաղաքացիական ավիացիա գոյություն չունի։ Ապրիլի 5-ին նախատեսված համանահդրական փոփոխությունների հանրակրվեին ընթառաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ուղաթիռով ժամանել է Հայաստանի հարավային սահման ագարակ քաղաք մասնակցելու ԱՅՈ-ի քարոզարշավին։ Նրան ուղեկցում են Տիկինը, Աննա Հակոբյանը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը, խորհրդարանում Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։ Չնայած Հայաստանի արտգործնախարարության եւ առողջապահության նախարարության զգուշացումներին չմեկնել Իտալիա, Հայաստանի քաղաքացիները Ryanair-ի Էժան Տոմսերով այսօր ուղևորվել են Միլան եւ սա այն դեպքում, որ Իտալիայի ամբողջ տարածքում կարանտին է հայտարարվել, վարակվածների ընդհանուր թիվն անցել է 9000-ը, մահացել են 463-ը։ Ռոպեներ առաջ հայտնի դարձավ, որ Ryanair-ը դադարեցնում է բոլոր չվերթները Երևանից դեպի Իտալիա եւ հետադարձ մինչեւ ապրիլի 8-ը, հետեւելով Իտալիայի կառավարության երկիրը փակելու որոշ մանը։ Այն ուղևորները, որոնց չվերթները չի կատարվի, կարող են դիմել գնի ամբողջական վերադարձի համար կամ կկարողանան Ryanair-ի այլ չվերթների տոմսեր գնել 12 ամսվա ընթացքում։ Հայաստանի քաղաքացիներին կոչ են կանում խստագույնս զեռնպահ մնալ Իտալիա այցելությունից։ Արտգործնախարարությունն այսպիսի հայտարարություն է հրապարակել Իտալիայում գտնվող հայաստանցիներին, էլ հորդորելով անհապաղ ընդհատել ուղևորությունն ու վերադառնալ Հայաստան։ Իտալիայի կառավարությունը կարանտին է հայտարարել ամբողջ երկրում, տեղաշարժը սահմանափակված է մինչև ապրիլի 3-ը։ Դեպի Միլան ու Հռոմ մաչելի ավիափոխադրումներ իրականացնող Ryanair-ը հայտարարում է իտալական ուղղություններով չվերթների կրճատման մասին։ Ընկերությունը նշում է նաև թրիչքի չեղարկման ու տոմսերի վերադարձի վերաբերյալ քաղաքացիները կտեղեկացվեն էլեկտրոնային փոստով։ Այսօր, սակայն, Ryanair-ի Երևանից դեպի Միլան չվերթը չի չեղարկվել։ Ուղևորներն իրենք պետք է կողմնորոշվեն կյանքի գնով մեկնել ուղևորության, թե ապահով մնալ այստեղ, բայց գումար կորցնել։ Քաղաքացիայի կոմիտեի ղեկավար Տաթևիկ Ռևազյանի խոսքով, ուղևորները փոխհատուցում ստանում են, երբ ավիաընկերությունն ինքն է չեղարկում թրիչքը։ Փոխհատուցումը կստանան մարդիկ, եթե վերթը արգելում ավիաընկերությունը, եթե պետությունը արգելի էլի չի ստանում, եթե ուղևորը ինքը որոշում կայացնի չգտան, ինքը չի ստանում։ Կորոնավիրուսի վարակի հետ կապված չվերթները չեղարկել Արմենիա ավիաընկերությունը, ինչպես տեղեկացրեց ընկերության մարքեթինգի գծով մենեջեր Նելի Կոստանդյանը, ուղևորների տոմսերը վերադարձվում կամ փոփոխվում են առանց հավելյալ տուգանքների։ Ուղևորներին պարտադիր առաջարկում են այլընտրանքային տարբերակներ,
կամ չվերթի օրվա փոփոխություն կամ գումարի ամբողջական վերադարձ։ Չվերթի օրվա փոփոխությունը ինձ ենթադրում է մոտակա հաջորդ իրականացվելիք չվերթի վրա։ Արմենիա ավիաընկերությունը մարտի սկզբից չեղարկել էր դեպի Թել Ավիվ ու Լիոն թռիչքները, հուսով են չվերթները կվերականգնեն ապրիլի 10-ից։ Առողջապահության նախարարությունն էլ այսօր հորդորել է խուսափել ոչ միայն դեպի Իտալիա ճամփորդությունից, այլև չմեկնել Ֆրանսիա, Գերմանիա, Իսպանիա, Ճապոնիա, Չինաստան, Իրան, Հարավային Կորեա, ովքեր վերադարձել են այդ երկրներից, պետք է 14 օր խուսափեն շփումներից եւ ինքնամեկուսանան։ Նախարարությունը կոչ ունի նաեւ գործատուների համար, ռիսկային երկրներից վերադարձած աշխատակիցներին պետք է տնից հեռակա աշխատելու հնարավորություն տալ։ Կորոնավիրուսը կաթվածահար է արել Իտալիան, իրավիճակը մտահոգիչ է նաև հարևան Իրանում։ Կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվն Իրանում անցել է 8000-ը, մահացածներինը շուրջ 300-ը։ Իտալիայում գրեթե դատարկ փողոցներ, անսովոր լռություն, ուսումնական հաստատությունները, բիզնեսները փակ են, փողոցներում քիչ թվով մեքենաներ, խանութների մի մասը դատարկ, մարդիկ մռայլ ու մտահոգված, խաչմերուկներում ոստիկաններ, միջքաղաքային եւ միջշրջանային ճանապարհներին զինվորներ։ Կատակասեր, կենսուրախ, ջերմ շփվող ժողովրդին կարծես փոխել են նոր կորոնավիրուսի դեմ համազգային պայքարը։ Վարչապետ Ջուզեպե Կոնտեի կառավարության կարգադրությունն է՝ մնացեք տներում, ոչ մի հանրային միջոցառում, տեղաշարժ իրավունք ունեն միայն կենսական նշանակության ծառայությունները, ոստիկաններ, բժիշկներ, կենցաղային սերվիսներ, ջուր, գազ, հոսանք, աղբահանություն։ Այդ աշխատողները պետք է տեղաշարժվեն առանց սահմանափակման, նրանց գումարած արեն արտադրող եւ առաքող հիմնարկներ։ Վարչապետ Կոնտեն քաղաքացիներին հավաստիացնում է, որ այս աննախադեպ խիստ սահմանափակումները պետք է զսպեն վարակի տարածումը։ Դեռ օրեր առաջ Ռոմը որոշել էր, որ երկիրը բաժանվում է մի քանի գոտիների ըստ վտանգավորության՝ կարմիր գոտի, դեղին, կանաչ, սպիտակ, այլևս ոչ մի գոտի։ Իտալիայում էլ չի լինի այս կամ այն գոտին, հիմա արդեն կա մեկ գոտի՝ Իտալիա, Իտալիան դառնում է պաշտպանվող գոտի, ասել է վարչապետը։ Հյուսիսից դեպի երկրի մնացած հատվածներ երթևեկությունն արգելված է, բացառությունը բանակն է, որը սահմաններին եւ տրանսպորտային խոշոր հանգույցներում պարեկությունը իրականացնում։ Իդեպ Իտալիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Սալվատորե Ֆարինան վարակվածների թվում է։ Իտալիան COVID-19 տեսակի կորոնավիրուսից Եվրոպայում առավել դժուժած պետությունն է, մարտի 9-ի ժամը 24:00-ի դրությամբ 9172 դեպք, 463 մահ։ Ամբողջ աշխարհում մոտ 115,000 դեպք, ավելի քան 4,000 մահ, բայց կա նաև վիճակագրություն, որը խոսում է խուճապի չմատնվելու օգտին, վարակից բուժվել է մոտ 65,000 մարդ։ Չինաստանում, որտեղ ըստ վարակաբանների ցակել է COVID-19-ը, վարակվածության նոր դեպքերի դինամիկան խիստ նվազել է, ժամանակավոր հոսպիտալներից մի քանիսն արդեն նույնիսկ փակում են։ Այսօր նախագահ Սի Ցինպին այցելել է Ուհան։ Նոր կորոնավիրուսը համեմատաբար դյուրին, որոշ դեպքերում նույնիսկ աննշան են տանում առավել երիտասարդ եւ առողջ մարդիկ։ Ավաղ խոցելի են տարեցները եւ քրոնիկ հիվանդություններ ունեցողները, դե իսկ երեխաները բարեբախտաբար գրեթե չեն հիվանդանում կամ հիվանդանալիս շատ արագ կազդուրվում են։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վերստիմպնդում է, որ անձնական եւ հանրային հիգիենայի տարրական կանոնների պահպանումը, ողջամտությունը եւ ասեկոսենների ու խուճապի մերժումը ամենահզոր զենքն են այդ վարակի դեմ պայքարում։ Սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով դատական նիստն այսօր հետաձգվել է Քոչարյանի բացակայության պատճառով։ Երկրորդ նախագահն այս պահին գտնվում է Երևանի բժշկական կենտրոնում, ավելի վաղ քրեակատարողական հիմնարկից նա տեղափոխվել էր Նաիրի կենտրոն։ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը տեղեկացրել էր, որ Քոչարյանը ճնշման կտրուկ տատանում է ունեցել։ Նախորդին ազատազրկման վայրից բժշկական կենտրոն տեղափոխված երկրորդ պաշտոնաթող նախագահ Ռոբերտ Քոչարյանը այսօր մարտի 1-ի գործով դատավարությանը ներկա չէր։ Դատավոր Աննա Դանիբեկյանը նիստը հետաձգեց։ Համաձայն Երևանի բժշկական կենտրոնից ստացված տեղեկանքի, Ռոբերտ Քոչարյանի մոտ ախտորոշվել է սուր վեստիբուլոպաթիա, զարկերակային հիպերտենզիա երրորդ աստիճանի, սրտի ռիթմի խանգարում, հաճախակի փորոգային էքստրասիստոլաներով բարձր կարդիովասկուլյար ռիսկ,
Պացիենտի տեղափոխումը ներկա պահին նպատակահարմար չէ բժշկական նկատառումներով։ Էրեբունի բժշկական կենտրոնում Ռոբերտ Քոչարյանը ստացիոնար բուժում է անցնում, ազատությանը տեղեկացրել է նրա փաստաբանը։ Մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ հունիսի 25-ից կալանավորված Քոչարյանը դիմել էր բժիշկներին արյան ճնշման կտրուկ տատանման և ինքնազգացողության վատացման պատճառով։ Հարգելի պաշտպաններ, ունե՞ք ավելի ստույգ տեղեկություններ պարոն Քոչարյանի առողջական վիճակի վերաբերյալ։ Ոչ, սպահին դրանից ավելի ստույգ, դրանից ավելի ամբողջական տեղեկատվության չենք տիրապետում։ Լավ, հաշվի առնելով, որ Ռոբերտ Քոչարյանի բացակայությամբ գործիքնությունը չի կարող շարունակվել, այսօրվա դատական նիստը հետաձգվում է։ Մարտի 1-ին սահմանադրական կարգը տապալելու գործով բուն դատական նիստերը մինչ օրս չեն սկսվել։ Վերջին ամիսներին դատարանը շարունակ քննում է Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների միջնորդությունները։ Մարտի 6-ին դատավորի ինքնաբացարկի միջնորդություն, փետրվարի 25-ին քրեական հետապնդումը դադարեցնելու միջնորդություն, իսկ դրանից առաջ գործով զբաղվող դատախազի բացարկի վերաբերյալ միջնորդություն եւ այլն։ Այսօր հայտնի դարձավ, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը համաձայնել է փոփոխություններ մտցնել մայրօրենքում, որոնք թույլ կտան երկարաձգել պաշտոնավարումը նաև 2024 թվականից հետո։ Ավելի վաղ իշխող Եդինայ Ռասիայի պատգամավորներից Վալենտինա Տիրիշկովան առաջարկել էր կամ սահմանադրությունից հանել նախագահության ժամկետի սահմանափակումները, կամ զրոյացնել նախորդ նախագահական ժամկետները։ Միջազգային մյուս իրադարձություններին առաջարկում եմ ծանոթանալ ամփոփ տեսաշարով։ Մոսկովյան բորսան երեկվա հանգստյան օրվանից հետո այսօր առավոտ բացվել է ռուբլու կտրուկ գնանկմամբ, դոլարը վաճառվել է 72 ռուբլով, եվրոն 82, ինչն ամենացածր ցուցանիշն է վերջին 4 տարվա մեջ։ Կորոնավիրուսի պատճառով թուլացած արժույթը նախորդին նոր ավելի հզոր հարված էր ստացել։ Միջազգային շուկաներում նավթի գինը մեկ օրում նվազել էր 30%։ Նավթարդյունանող պետությունների կոնսորցիումի ՕՊԵԿ-ի և Ռուսաստանի միջև սկիզբ բարած տարաձայնությունների պատճառով նման կտրուկ գնանկում վարելիքի շուկան վերջին անգամ տեսել էր շուրջ 30 տարի առաջ, 1991-ին Պարսից ծոցում սկսված պատերազմի ժամանակ։ Ռուբլու գահավիժումը լուրջ խնդիրներ է առաջացրել նաև հետխորհրդային երկրներում։ Ադրբեջանում խուճապ է սկսվել արտարժույթի համար հերթեր են գոյացել, բանկերը սահմանափակել են վաճառքը։ Ղազախստանում ևս ազգային արժույթը կտրուկ անկում է ապրել կառավարության այսօրվա որոշմամբ, ղազախներն այլևս չեն կարող արտարժույթ գնել, եթե չունենան հետաձգելի ֆինանսական պարտավորություն։ Երկրի նախագահը հանձնարարել է հակաճգնաժամային շտաբ ստեղծել թենգեի կայունացումն ապահովելու համար։ Ռուսաստանում աշնանը կարող են արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացվել, առաջարկը ներկայացրել են իշխող Եդինայ Ռասիա կուսակցության հիմնադիր падգամավորներից մեկն ու ընդդիմադիր լիբերալ-դեմոկրատական կուսակցության առաջնորդ Վլադիմիր Ժերինովսկին։ Վերջինս պնդել է, թե ապրիլին կանալիք սահմանադրական հանրակրվեից հետո անհրաժեշտ է օրենսդիր նոր մարմին ձևավորել, որը կգործի բարեփոխված սահմանադրության համաձայն։ Հարցը ներառված է Պետդումայի օրակարգում։ Կրեմլի խոսնակը հայտարարել է, թե նախագահ Պուտինը ավելի ուշ կհրապարակի իր տեսակետն այս առաջարկի վերաբերյալ։ Թուրքիայի արտգործնախարարը քննադատել է ռուսական պետական հերոստանկերությանը նախագահ Էրդողանի հանդեպ անհարգալից վերաբերմունքի համար։ Ռուսական լրատվամիջոցները բուլվարային թերթերի պես պահեցին իրենց, ասել է Չավուշօղլուն, մեկնաբանելով Ռասիա 1-ի ռեպորտաժը, որտեղ լրագրողը պատմել էր, ինչպես է Էրդողանը Կրեմլի ընդունարանում մոտ 2 րոպե ստիպված եղել սպասել, մինչև Պուտինի օգնականը նրան ներս կհրավիրի։ Անկարայի և Մոսկվայի միջև նվազագույն տարաձայնությունների դեպքում անգամ ռուսական լրատվամիջոցներն անցնում են սև քարոշչության սան ընդունելի է, Անադոլու գործակալությանն ասել է Չավուշօղլուն։ Աղմուկը հարույց տեսանյութը հերարցակվել էր անցած շաբաթ, երբ Ռեջեփ Էրդողանը մեկնել էր Մոսկվա սիրիականի Լիբի շուրջ տարաձայնությունները Պուտինի հետ քննարկելու համար։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը, նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 20-ին, երբ մեկնարկի մեր հիմնական թողարկումը։ Մինչ այդ ժամը